Amenațați bolori. Umanum nerea. Nășelis, ce nășeți? Acum bă, nerea, că stuem. Băcă mă acum bă, Rafael Nazariană. Hai stali mincev 21 tarekanների ավակականի գլխավոր մարզիչն է, խաղը սպասարկում է բելարուսական մրցավարական բրիգադը, Դմիտրի Դմիտրիևի գլխավորությամբ, Դենիս Էմելյանչիկովը եւ Սերգեյ Ֆիրինովիչը եզրերում նրանք օգնեն, Անտոն Լաշուկը 4-րդ պաշտոնյան է, իսկ հայ պատվիրակը Մաքսիմս Կրիվունեց Լատվիայից. Ինչպես նշեցի, առաջին հանդիպումը ուրարտուից են, ինչպես նշեցի, մեկներ կազմել։ Ցանոթաստելիս վտանգավոր էր, ոչ ոք չդիպավ գնդակին։ Գրանիկ Պետրոսյան, Սերոփյան շատ լավ փոխանցում էր դեպի Նարեկ Գրիգորյանը վերջինս էլ փայլուն։ Մշակեց գնդակը, մտավ Տուգանային հրապարակ, փոխանցում եւ չի կարողանում գնդակին հասնել։ Գրանիկ Պետրոսյան, դրվագն անցյալ Արսեն Գալստյան Սերոփյանի հետ է։ Գործում Գալստյանը գերազանց է գործում Սերոփյանը դեպի Տուգանային հրապարակ եւ նորից բարձր է ստացվում Նարեկ Գրիգորյանին։ Սերգեյ Մկրտչյանը Երզյանի հետ խաղաց, շատ լավ փոխանցում է Նարեկ Գրիգորյան, վտանգավոր է արված եւ գոլ! Նարեկ Գրիգորյանը բացում է խաղի աշխիը, բայց գնահատեք փոխանցումը։ Հիմա կրկնապատկերի ժամանակ կտեսնենք, դարպասապահը փորձեց խանգարել, բայց թեկուզ եւ անհրադարձով, բայց գնդակը հայտնվում է Ֆարերների դարպասում։ Մեղմեց հարվածը դարպասապահ Վիտալիս Յորկը եւ գնահատեք Միքայել Միրզոյանի փայլուն փոխանցումը, նկատեց Նարեկ Գրիգորյանի առաջխաղացումը, դուրս բերեց Նարեկին Մյորկի դիմաց մենմենակ ու արդյունքը տեստում եք ցուցատախտակին 1-0։ Մեր ընտրանին առաջին խաղակեսի վերջնամասում առաջ է անցնում հաշվի մեջ եւ Նարեկ Գրիգորյանը նոր մրցաշարժանում շարունակում է արդյունավետ ֆուտբոլը։ Դարպասապահի ոտքերի արգելի մարզասերները վերադառնում ենք Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի տեխնիկական կենտրոն Ավանի ակադեմիա, որտեղ շարունակվում է Եվրոպայի 2023 թվականի միջև 21 տարեկանների առաջնության ընտրական փուլի H խմբի հերթական հանդիպման երկրորդ խաղակեսը, թվով երկրորդ հանդիպումն է այս խմբում կայանում եւ կրկին մրցում են Հայաստանն ու Ֆարերյան կղզիները, առաջին խաղակեսից հետո մեր հավաքականը հաղթում է 1-0 հաշվով։ Առաջարկում եմ վերհիշել մեկտարկային կազմերը, որից հետո կկենտրոնանանք արդեն բուն հանդիպման վրա, հետևենք Ֆարերների այս գրոհին, վտանգավոր կարող է ստացվել հարվածը հետևում եւ գնդակը դարպասին դիպչում է ցանցին, դիպչում է երիտասարդական հավաքականը, խախտում չկար այստեղ, Աղասարյան լավ փոխանցում է Գրենիկ Պետրոսյան, Ձախի Սերոփյանն է ստանում գնդակը, Արթուր Սերոփյան, Միրզոյանն է հարվածում, բայց չի ստացվում։ Գործել ու հիմա ԿԱԿ-ի տարբերակ ուշադիր է պետք լինել, գասնի այս փոխանցման Ռադոս Ավլևիչը, փոխանցում է կատարում Տուգանային հրապարակ եւ կարծես առաջին փոփոխությունը կլինի Մարտին Գրիգորյանը, հարադաշ դուրս կգա Ռադոս Ավլևիչ, հարվածում է Ռադոս Ավլևիչը առաջին, Քայլ Միրզոյան, Պետրոսյան, Գրիգորյանը դեպի Կրճաններ ուղարկում գնդակը, հարված եւ դարպասապան է փրկում այստեղ Ֆարերներին Գրենիկ Պետրոսյանը, Կրճանը պահում է գնդակը խաղադաշտի սահմաններում, Գրիգորյան լավ է աշխատում, Նարեկ Գրիգորյանը հարվածում է եւս մեկը, 11 մետրանոց, այո 11 մետրանոց է վաստակում մեր ընտրանին Նարեկ Գրիգորյանի հարվածից հետո, դարպասապահը անհաջող հետ մղեց գնդակը եւ եթե չեմ սխալվում 23 համարի մարզաշապիկով Ստյոպա Մկրտչյանը վաստակեց այս 11 մետրանոց, այո Ստյոպա Մկրտչյանը 11 մետրանոց է վաստակ, Միկո են վանկարկում տրիբունաները, Միրզոյան եւ գոլ, շատ ռիսկային հարված կատարեց Միքայել Միրզոյանը եւ հորիզոնական դարպասաձողի ծառադարձով երկրորդ գնդակ ուղարկեց Ֆարերների դարպասը, 2-0 հանդիպան 85-րդ րոպեին Հայաստանի երիտասարդական հավաքականը մեծացնում է առավելությունը եւ կրկնում է մի փոքր առաջ ընկնելով, նշեմ որ ամենայն հավանականությամբ մեր թիմը վաստակում է իր առաջին միավորները,
Կրկնապատ կերը դիտենք 11 մետրանց վաստակելու Եվս մեկ անգամ կրկնապատկեր արդեն 11 մետրանոցի Ստեփա Մկրտչյանը եթե Ռաֆայել Նազարյանը թե ոչ արդյոք սա առավելագույնն էր այս պահին ինչ կարող էին անել Հիմա կարող է վտանգավոր ստացվել Միսակ Հակոբյան Հակոբյան շրջանցեց մեկին Հակոբյան մտավ Տուգանա հարված Եվ հրաշքը այստեղ Փոխանցում Տուգանա հարաբերակ հեռացված է գնդակը եւ վերջ ավարտված է հանդիպումը շնորհավորում ենք բոլորիս Հայաստանի երիտասարդական հավաքականը սկիզբ է դնում